Ողջ ես սիրելի հայրենակիցներ, եթերում Նյանտապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք Տիգրան Խզմալյանի հետ, Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահի։ Բարևս պարոն Խզմալյան, շատ շնորհակալ եմ, որ այժմ մեզ հետ եք։ Վերջին լուրը այսպիսին է. Եվրախորհրդարանը փետրվարի 27-ին 3 Ստրասբուրգում քննարկել է Եվրամիության և Հայաստանի միջև հարաբերությունների ամրապնդման հարցը և միջազգային գործընկերության հարցերով Եվրահանձնակատարի խոսքերով նա մի փոքրիկ էսպիսի ելույթ է ունեցել և մի հետաքրքիր 3 կետը ես կնշեմ նրա ելույթից։ Առաջինը, մենք ականատես ենք, ասում են նա, մենք ականատես ենք պատմական պահի Եվրամիության և Հայաստանի հարաբերություններում, դրանք երբեք այսքան ուժեղ չեն եղել։ Ես կխնդրեմ հետո, դուք մեկնաբանեք, այո, դուք համարում եք, որ սա պատմական պահ է։ Երկրորդը, նա նշել է, որ Բրյուսելի առաջնահերթությունները այժմ Հայաստանում կայունության հաստատումն է, որպեսի Հայաստանը կարողանա ինքնուրույն կատարել արտաքին քաղաքական ընտրությունը։ Երկրորդ հարցս սրանը վերաբերում, սա նշանակում է, արձանագրվում է, որ մինչ այժմ ինքնուրույն չենք կատարել և ձեր գնահատականն եմ խնդրելու, արդյոք սկսել ենք ինքնուրույն կատարել, արդյոք Բրյուսելի, եթե առաջնահերթություն է, նրանք նշում են այդ նպատակով Եվրամիությունը զարգացնում է համագործակցությունը Հայաստանի հետ պաշտպանության և անվտանգության ոլորտում։ Ուրեմն այս մասով ևս ձեր մեկնաբանությունը, և երրորդը, սա առաջի դեպքը չէ, երբ մեզ զգուշացնում են առջևի ճանապարհը կարող է դժվար լինել, հարցս հետևյալն է լինելու։ Դա այդ ինչ դժվարության մասին են ակնարկում, կարծեմ Ստոլտենբերգն էլ էր մի առժամանակ առաջ ևս նշել, որ Հայաստանին այս անցնելիք ճանապարհը դժվար է լինելու։ Համեցեք։ Մենք միանգամից 3-4 հարց ենք հիմա քննարկում, բայց իրականում հարցը մեկն է, և այդ հարցը իրեն տալիս է Հայաստանի և ոչ Հայաստանի, բայց ազգությամբ հայ և իրեն հայ հոգում համարող ցանկացած քաղաքացին, և այդ հարցը մեկն է, արդյոք կատարվեց, արդյոք մենք Հայաստանը, հայերս, հայությունը շարժվեցինք դեպի Եվրոպա, թե դա հերթական խաղեր են, ինչպես ասում են, ես սակված եմ մտածելու և վստահ եմ, որ այդ շարժումը իսկապես տեղի ունենում, այն սկսվեց և դա վերջին օրերի զարգացումները չեն, կատարվեց մի հրաշք Մյունխենում, հրաշքը դե քաղաքականության մեջ հրաշքներ չէ, որ պատահում են և պատահականություններ էլ չկան, ինչպիսի օրինաչափություններ, ինչպիսի աստղեր պաստորեն Միացյան Մյունխենի երկնքում, որ Հայաստանի զգուշավոր, վախվորած երկիմաստ եվրոինտեգրումը հանկարծ կտրուկ արագացավ, ինչ ակնհայտ է։ Կարծում եմ մենք պետք է հակիրչ կրկնենք և պատկերացնենք, ինչ իրավիճակ է ստեղծվել մեր երկրի շուրջը։ Ամենակարևորն է, որ մենք պաստորեն ռուս-ուկրաինական, իսկ իմ գնահատականով երրորդ համաշխարհային պատերազմի երրորդ տարին ենք մեկնարկում, և սա ստեղծում է ընդհանուր աշխարհակաղակական ենթատեքստ։ Այդ ենթատեքստում կատարվում է հետևյալը։ Մեր տարածաշրջանում կատարվեցին մեր երկու հարևանների, անմիջական հարևանների, Ադրբեջանում և Վրաստանում կատարվեցին նույնպես զարգացումներ։ Ադրբեջանը շաբաթներ առաջ անցեկացրել այսպես կոչված նախագահական ընտրություններ, որը իրականում քաղաքական կուրսի ընտրություններ, թվում էր, որ պաստորեն Ալիևը միանշանակ կողմնորոշվեց դեպի Ռուսաստան և դեպի Թուրքիա, այսինքն դա նորություն չէր, բայց նա տատանվում էր, նա խուսանավում էր, և ահա փետրվարյան ընտրությունները կարծես թե ընդգծեցին այդ որոշումը, և դա խիստ վտանգավոր էր, ոչ ավել, ոչ պակաս, Փաշինյանը խոսում էր ուղիղ հերթական պատերազմի վտանգի մասին։ Երկրորդը այն էր, որ Վրաստանը կատարեց հերթական քայլ, հետնահանջ, յուրահատուկ, և Ռուսաստանի դիրքերը այնտեղ շարնակում են հաստատվել,
Դա կատարվում է ոչ միանշանակ, սակայն դա ակնհայտ է նույնպես, եւ ակնհայտ է արևմուտքի համար։ Եվ այսպես ստացվեց, որ տարածաշրջանում ժողովրդավարության եւ այդ ժողովրդավարությունը ընդդեմ բռնապետության պայմանական ռազմաճակատի առաջամարտիկը դարձավ Հայաստանը, կամա թե ակամա, Նիկոլ Փաշինյանի ուսերի վրա ընկավ բավական մեծ պատասխանատվություն, որից նա փորձում էր խուսափել։ Ահա ինչու Եվրամիությունը և Միացյալ Նահանգները կտրուկ բարձրացրեցին իրենց ուշադրությունը Հայաստանի հանդեպ։ Ահա ինչու Մյունխենում կատարվեց հետևյալը, Գերմանիան Եվրամիության անունից շատ կոշտ վերջնագրեր ներկայացրեց Ալիևին, Ալիևը փորձեց, ընդ որում դա Միացյալ Նահանգների արդեն լարած թակարդ էր, նա փորձեց Անկարայում գտնել աջակցություն, սակայն Էրդողանը շատերի համար անսպասելի օրեն խորհուրդ տվեց նրան հաշտվել այդ ճնշման հետ և ենթարկվել դրան, որպիսի չընկնի Պուտինի վիճակի մեջ, որովհետև պատժամիջոցները, որով Միացյալ Նահանգները և Եվրամիությունը սպառնացին Ալիևին, այդ մասին ուղիղ չէր ասում, բայց դա այդպես էր եղել, Ալի ի տարբերություն Պուտինի, ի տարբերություն Ռուսաստանի, Ադրբեջանը և Ալիևը չէին կարողանա դիմակայել այդ ճնշմանը, բացի դա կատարվեց հերթական հանցագործություն Ռուսաստանում, սպանվեց ընդդիմության ղեկավարը և դա համընկավ հերթական հարձակմանը և հերթական առաջխաղացմանը ռազմաճակատում ուկրաինական, այսինքն ժողովրդավարության համար իրավիճակը տագնապալից է, ժողովրդավարությունը որոշեց պաշտպանվել և քանի որ Հայաստանը դարձավ Ուկրաինայից հետո հերթով երկրորդ, կարևորությամբ երկրորդ ճակատը, այնչու Եվրոպան և Միացյալ Նահանգները պաստորեն պատվիրակեցին Ֆրանսիային կատարել շատ արագ այն քայլերը, որոնք առաջարկվում են և նախկինում, բայց հիմա պաստորեն Եվրոպան ինքը վերցրեց նախաձեռնությունը և կատարվեց աննախադեպը, ոչ միայն Մակրոնը ընդգծված պաթոսով կատարեց հուղարկավորություն Միսակ Մանուշյանի և Հայաստանի պատվին և դա ընդգծված էր, որտև այնտեղ հայկական երաժշտություն էր հնչում, այնտեղ Կոմիտաս էր հնչում, այնտեղ Ազնավուր էր հնչում, այնտեղ հայկական դրոշներ էին և Հայաստանի վարչապետը, այդ ամենը ընդգծված էր և այդ ֆոնը անհրաժեշտ էր, որպիսի միաժամանակ կատարվեն շատ հստակ քայլեր ռազմաքաղաքական առումով, այստեղ ուղարկվեցին ոչ միայն զինատեսակներ նոր, որոնք խոստացված են, դանորություն չէր։ Ամենակարևորն է, որ այստեղ ֆրանսիական ռազմարդյունաբերության ղեկավարներն են ժամանել, և սա նշանակում է, որ արդեն ոչ միայն եվրոինտեգրումն է կարևորվում, այլ կարևորվում է ինտեգրումը ՆԱՏՕ-ի մեջ։ Ինչու եմ ես սա ընդգծում անընդհատ, որովհետև եթե այստեղ հայտնվում է ՆԱՏՕ-ն, ուրեմն ուժային կառույցներում անհրաժեշտ է և անխուսափելի է այն, ինչ մենք անվանում ենք լուստրացիա։ Ոչ մի արդյունաբերություն, ռազմական արդյունաբերություն այստեղ չի հաստատվի և ոչ մի լուրջ զինատեսակ այստեղ չի հայտնվի, մինչև ՆԱՏՕ-ն, տվյալ դեպքում Ֆրանսիան, բայց խոսքը գնում է ամբողջ ռազմաքաղաքական բլոկի մասին, վստահ չէ լինի, որ մեր ուժայինները դուրս են Ռուսաստանի վերահսկողությունից, իսկ սա և տնտեսական, և քաղաքական, և դիվանագիտական և պայմանագրային մի ամբողջ խուրցը, ահա ինչու այդ օրերին սկսեցին հնչել մեր ականջի համար այդքան շոյող, բայց անսովոր հայտարարությունները առայն, որ Զվարթնոցից պետք է հեռանա ՖՍԲ-ի ռուսական զորքը, որ Ռուսաստանը, ինչպես պնդեց առաջին անգամ Փաշինյանը ամիսներ, իսկ ինչու ոչ տարիներ և տասնամյակներ շարունակ լծված է Հայաստանի պետականությունը պայթեցնելու, քանդելու, ուղղությամբ Փաշինյան ուղիղ մեղադրեց, որ առնվազն 6 ամիս, կրկնում եմ, ինչու ոչ 6 տարի, ինչու ոչ 30 տարի և 200 տարի, Հայաստանը հեղաշրջման միջոցով պատրաստում է իշխանափոխություն և պաստորեն պայթեցնում է, ոչնչացնում է, փորձում է ոչնչացնել Հայոց պետականությունը։
Եվ այդ ամենը ստեղծեց մի իրավիճակ, երբ ձեր նշված խնդիրները անմիջապես դարձան առաջնահերթ, եւ ես այս հոսքս ավարտելով ուզում եմ ձեր բերված հարցերի մեջից ընդգծել մեկ, ընդամենը մեկ խոսք. Դուք նշեցիք, եւ դա պատահական չէ, որ Հայաստանին խրախուսում են ինքնուրույն որոշումներ կատարել. Սա առանցքային խոսքն է, որովհետև որքան էլ պատրաստական չլինի Ֆրանսիան կամ Գերմանիան, Միացյալ Նահանգները կամ ողջ Եվրամիությունն ու ՆԱՏՕ-ն որևէ մեկին օգնել, այդ աշխատանքը պետք է անենք մենք։ Ահավասիկ մի օրինակ, որը հաճախ եմ բերում, կարծել, որ հնարավոր է նստել եւ սպասել, ինչ երբ մեր փոխարեն գործը կանեն ուրիշները, անիմաստ է։ Աֆղանստանում Միացյալ Նահանգները ներդրել էին 30-20 տարվա մեջ $1 տրիլիոն. Դա դժվար պատկերացնելու համար, երևակայության համար էլ պատկերացնելու համար աննախադեպ գումար է, եւ ի վերջո իրենք հասկացան, որ աֆղանական հասարակությունը, ժողովուրդները, բազմազգ պատրաստ չեն ցանկանում ընդունել եվրոպական Եվրոատլանտյան, ասեմ այսպես, արժեքները, խաղի կանոնները եւ դուրս եկան Աֆղանստանից։ Հայաստանը պետք է ինքնուրույն կատարի այդ որոշումը։ Եվ ահա ինչու Հայաստանի եվրոպական կուսակցությունը պատրաստում է Եվրոքվե, ինչու ենք մենք փորձում համոզել մեր գործընկերներին ժողովրդավարական դաշտից, եւ ես հիմա պատրաստվում եմ քննարկել դա կառավարության հետ, որպեսզի նրանք չխոչընդոտեն, այլ փոխարեն օգնեն, օժանդակեն Հայաստանի ժողովրդի կամարտահայտությանը այս կամ այն միջոցով, ստորագրահավաքներով կամ պլեբիսցիտով, հանրաքվեյով։ Մենք պետք է ցույց տանք աշխարհին, որ հայ ժողովուրդը իսկապես ցանկանում է դուրս գալ ռուս-թուրքական դարավոր թակարդից եւ մտնել եվրոինտեգրման, եվրոատլանտյան մեր հարազատ քաղաքակրթության մեջ։ Բարի, շնորհակալություն, եթե եվրոպացիները ասում են, որ Հայաստանը կարողանա ինքնուրույն կատարել արտաքին քաղաքական ընտրություն, ըստ երևույթին ակնարկի արվում, որ մինչ այժմ Ռուսաստանի ճնշման տակ է ամեն ինչը կատարվել, եթե կատարվել է, եթե պարզապես չի իրականացվել Ռուսաստանի այսպես թելադրանքով այդ ամենը, այո, դա էր ակնարկում։ Անշուշտ այդպես էլ եղել։ Ռուսաստանը դրան հակադարձում է միշտ եւ ասում է, հիմա էլ Հայաստանը կամակատարն է լինելու արևմուտքի, էլի նորից ինքնուրույննա չի լինելու, ինչ կասեք դրան, եւ հետո հաջորդ հարցը ես կտա։ Բավական ծիծաղելի է, երբ Ռուսաստանը սպառնում է, որ դուք պատժվելու եք եւ պատժվում եք, եւ ձեր փորձը գնալ դեպի Եվրոպա հանգեցնելու է նորանոր կորուստների, այսինքն դա ոչ թե սպառնալիք է, դա շանտաժ է կոչվում, եւ իրենք փաստորեն դրանով ընդունում են, որ այո, ձեր բոլոր փորձերը մենք ենք վիժեցնում, մենք ենք բեկանում, եւ այստեղ ակնհայտ է եւ 99 թվականի հոկտեմբերի 27-ը եւ դրա կրկնողության սպառնալիքը եւ այդ ողջ ընթացքը, այսինքն Ռուսաստանը չի էլ ամաչում ասելու, որ այո, մենք ձեզ պահում ենք ուժով, բռնաբարելով ձեր երկիրը, ձեր քաղաքակրթությունը, ձեր մշակույթը, ամեն ինչը, եւ մենք դա շարունակելու ենք անել, իսկ եթե իսկ այն ինչ վերաբերվում է իմիջալուց մեր հասարակությունում, էլ կան որոշ հոգևկան հիվանդներ, որոնք ասում են, մի սապոգի տակից մտնում ենք, մի րոպե ուր եք դուք մտնում, կարելի է լուրջ ասել, որ եվրոպական երկրները, սկսենք Էստոնիայից ու Լիտվայից, Լեհաստանից, վերջացնենք, չգիտեմ, Ֆրանսիա, Գերմանիա, Իտալիա, իրենք ինչ որ մեկի սապոգի տակ են, դա լուրջ է, այսինքն ինչ թելադրանքի մասին է խոսքը, խոսքը մի բանի մասին է, ում հետ է համընկնում հայի ազգային, Հայաստանի ազգային եւ պետական շահը։ Սա շատ պարզ հարց է։ Ինչու ենք մենք ամուսնանում եւ կամ ընկերանում ուրիշ մարդկանց հետ, օտարների հետ, օտար նկատի ունենալով մենք ծանոթանում ենք մարդկանց հետ, մենք գնահատում ենք նրանց եւ մենք որոշում ենք, որ մեր անձնական ազատությունը պատրաստ ենք զոհաբերել հանուն
հավատարմության, հանուն միասին ապրելու, միասին նպատակներին հասնելու, սա նույնն է, ինչ կատարվում է քաղաքականության մեջ, ոչ բարդ բան այստեղ չկա։ Քաղաքականությունը դա մարդկային հարաբերություններ են, որոնք ուղղակի պրոյեկտավորված են պետությունների եւ ժողովրդների վրա։ Այլապես կարող եմ ես այսպես վերաշարադրել այն, ինչ դուք ասում եք, եթե ես սխալվում եմ, դուք ինձ կուղեք, առաջին քայլը ինքնուրույն կատարել արտաքին քաղաքական ընտրություն Հայաստանը կարող է անել միայն, եթե պոկվի առաջին քայլը պոկվի Ռուսաստանի ծիրից, դա գոնե կնշանակի, որ առաջին քայլն է արվել ինքնուրույն որոշումներ կատարելու հարցում։ Եվ արդյոք դուք տեսնում եք, որ Հայաստանը իսկապես ոչ թե թվացյալ, ոչ թե կեղծ, այլ իսկապես փորձում է պոկվել Ռուսաստանի ծիրից։ Ես գիտեք ինչի մասին մտածեցի, տղամարդիկ, հատկապես այն տղամարդիկ, ովքեր զբաղվում են քաղաքականությամբ, իրենք, ես հիմա մտածեցի, ամենուրեք մի տեստ պետք է անցնեն, ոչ միայն հոգեկան, առողջության կամ պրոֆեսիոնալ, նրանց ամենուրեք պետք է առաջարկել, որ իրենք մասնակցեն ծննդի, այդ ցավալի, ծանր, սարսափելի, բայց նաև աստվածային արարողությանը, տիսակատարությանը, որովհետև ցանկացած կինը հասկանում է այն, ինչ որոշ տղամարդիկ կամ շատերը չեն հասկանում, եթե որ երեխան ծնվում է, նա մոր հետ դեռ կապված է, չէ՞, պորտալարով, այդ պորտալարը մինչև չկտրի, մարդը գոյություն չունի։ Հայաստանը դեռևս պետություն չէ, մենք դեռևս գաղութ ենք, եթե մեր տարածքում կանգնած են օտար զորքերը, եթե մեր սահմանները անգամ օդանավակայան հսկում է օտար պետությունը, այն էլ թշնամական օտար պետությունը, ապա ինչ պետության մասին կարելի է խոսել, սա դեկորացիա, կոսմետիկ է, կոսմետիկա է, եւ մենք ասում են ամոթ էլ ժողովուրդ վերջացրեք, եթե առաջին անգամ չէի միջալուց ծանրը հիշել, բայց 1918 թվականին ազգային ժողովը Հայաստանի երկար չէր ցանկանում դուրս գալ այսպես կոչված անդրկովկասյան սեյմից, որտեղ մտնում էին երեք հանրապետություններ, Հայաստանը, Վրաստանը եւ Ադրբեջանը, եւ չէր ցանկանում ընդունել անկախություն, եւ ի վերջո Բաթումի Չարաբաստիկ բանակցություններում թուրքերը ստիպեցին փաստորեն Հայաստանին հրճակել անկախությունը, որը իմիջալուց ոչ թե մայիսի 28-ին, այլ փաստորեն միայն հունիսի առաջի օրերին 4-ին կամ 6-ին ստորագրվեց, որովհետև մեր թշնամին էր թելադրում, ասում էին, լավ, իսկ ում հետ մենք ստորագրենք որևէ պայմանագիր, եթե դուք չեք ուզում անկախություն հռչակել։ Հիմա փաստորեն բարեբախտաբար մեր դաշնակիցները եւ բարեկամներն են դա առաջարկում, պնդում, ստիպում, արդեն այդ ինքնուրույն գործողությունների մասին, դա արդեն խրախուսելու բան չէ, դա արդեն հրում են այդ ուղությամբ։ Քայլ արա, այդքան խոսում եք, քայլ արա, մերժիր, մերժել պետք չէ, պետք է գնալ, երեխան պետք է սովորի քայլել, մեր պետությունը պետք է սովորի ինքնուրույն քայլել։ Եվ եթե դա անհրաժեշտ է ասել առանձին ղեկավարներին, որոնք կոչված են դա անելու, ուրեմն ասենք նրանց արտասահմանում, դա արդեն ասում են, դուք դա մեջ բերեցեք, հիմա մնում է մենք ասենք։ Բարի, հապկում մեր գտնվելը դա պորտալարերից մեկն է, դուք այդպես կարող ենք, որպեսզի ես հիմա հապկի հարցին անդրադառնալ, դա ոչ, դա պորտալար չէ, կապերից մեկ, կապկանքներից մեկն է, կապանք, այո, դա դա շղթա է, հիմա տեսնենք ինչ աժիոտաժ, ինչ զարգացումներ եղան Փաշինյանի այդ հայտարարությունից հետո, թե մենք քանի որ չենք մասնակցում ՀԱՊԿ-ի վերջին շրջանում կազմակերպած միջոցառումներին, ապա կարելի է ասել, որ սառեցված է։ Ռուսաստանը շատ ուժեղ, այսպես, արձագանքեց, շատ տարբեր մակարդակներով նրանք սկսեցին մեկնաբանել այդ ամենը, եւ այսօր եւս 10-ում չեն նշում ինչ աղբյուր է, 10-ի ուրեմն հաղորդագրություններից մեկում էլի նշված է, Հայաստանը դեռ չի դիմել մեզ, ոչ մի պաշտոնական տեղեկատվություն չունենք։ Հիմա տեսնենք, ինչ ունենք այս պահի դրությամբ։ Այսպես կա մտավախություն, կա այսպեսի շրջանակ, ով ասում է, դա Ռուսաստանն է մեզ դուրս մղում ՀԱՊԿ-ից, նրան հիմա ձեռնտու է դուրս մղել ՀԱՊԿ-ից, որպեսզի, տեսեք, շղթան ինչպես է, Ադրբեջանի միջոցով սանձազրծի պատերազմ, եւ որից
պարտավոր չլինի ոչ Ռուսաստանը, ոչ ՀԱՊԿ-ը մասնակցել եւ օգնել Հայաստանին։ Այսինքն հիմա Հայաստանը չպետք է դուրս գա ՀԱՊԿ-ից, որովհետեւ վաղը չէ մի օրը կարող է պատերազմ սկսել եւ ՀԱՊԿ-ը պետք է գա եւ հասնի օգնության։ Երկրորդ հատվածը ասում է Վարկյան առաջ, ժամ առաջ պետք է դուրս գալ ՀԱՊԿ-ից, բայց այդտեղ էլ հարց, ինչու չի հստակեցնում Փաշինյանը, ասած սառեցրել ենք, բայց չի պաշտոնապես զեկուցել կամ ներկայացրել այդ մասին, ուրեմն հենց նույն ՀԱՊԿ-ի, չգիտեմ, պաշտոնատար անձանց։ Պատճառը շատ պարզ է, որովհետև իրականում մենք հենց ՀԱՊԿ-ի դեմ ենք պատերազմում, որտեվ ՀԱՊԿ-ը դա ցնորք է, գոյություն չունի ՀԱՊԿ, գոյություն ունի Ռուսաստանը, որը իր զինված ուժերը, իր հատուկ ծառայությունները, իր տնտեսական օլիգարխիկ նկարտումները այս կամ այն անվան տակ փորձում է թաքցնել։ Գազպրոմը դա նույն ՀԱՊԿ-ի տեսակն է, ԵԱՏՄ-ն դա ԿԳԲ-ի եւս մի մականուն է, այսինքն պետք չէ այդ դիմակահանդեսում, Արամ Խաչատրյանը դիմակահանդեսը 30-ական 40-ականներին գրեց եւ հետաքրիր է, որ 20-րդ դարի երաշտությունը եւ քաղաքական ոգին արտահայտված է հենց Խաչատրյանի անի մեջ եւ 30-ականների այդ մղձավանջային դիմակահանդեսը եւ ասենք 40-ականների 50-ականների ապստամբությունը կայսրության դեմ Սպարտակում, մենք հիմա պետք է մի քիչ լսենք Խաչատրյանի ստերեոտիպը եւ պետք չէ որ մենք խաղանք այդ դիմակահանդեսում։ Փաշինյանն ասեց, չէ՞, որ ամիսներ շարունակ Ռուսաստանը փորձում է ոչնչացնել մեր պետականությունը, ապստամբություն, ուրեմն մի ոպե, իսկ ինչպես կարող է ՀԱՊԿ-ը օգնել Հայաստանին, եթե դրա մյուս անունը, Ռուսաստանի Դաշնությունը, փորձում է Հայաստանը ոչնչացնել, ինչ-որ չի բռնում, չէ՞։ Այսինքն, մինչև մենք ճշմարտություն չասենք, որ ոչ թե ՀԱՊԿ-ը օգնում է Հայաստանին, այլ ՀԱՊԿ-ը կոչված է գաղութացնել Հայաստանը եւ դրա համար էլ այստեղ կանգնած է ՖՍԲ-ի զորքը սահմաններում եւ 102-րդ բազայում ռուսական բանակը։ Մինչեւ մենք դա չասենք, մինչեւ դա չասի Փաշինյանը, ոչ թե ես այստեղ, այլ Փաշինյանը, որովհետեւ նա է ընտրված նման բաներ ասելու եւ նման բաներ անելու, եթե ընտրվեի ես դա կասեի ու կանեի։ Հիմա նրան է վստահված, ինչու նա դա չի ասում, նա երկարացնում է սպառնալիքը, վտանգը, ինչ անի էլ արևմուտքը, էլ զենք է ուղարկում հատուկ ծառայությունների մեջ է, մասնագետներ ուղարկում է ռազմարդյունաբերական մասնագետներին, էլ ինչ է անում արևմուտքը, ինչ կարող է անել, մինչև Հայաստանը չբացվի եւ չասի մենք դուրս ենք եկել, մենք մաքուր ենք, մենք ճղել ենք բոլոր թղթերը եւ ջարդել ենք բոլոր կապանքները։ Ահա ինչու ես պնդում եմ, որ այսօրվա մեր խոսակցության ամենակարևոր խոսքն է կրկին այն, ինչ դուք ասացիք ձեր առաջին հարցում։ Հայաստանին խրախուսում են ինքնուրույն քայլեր կատարելու։ Դա մի բան է, որ մեր փոխարեն ոչ ոք չի կարող անել։ Բարի, վերադառնանք հանձնակատարի այն ձևակերպմանը, արչևի ճանապարհը, արչևում կարող է դժվար լինել, դուք ասացիք զենք է ուղարկում արևմուտքը, ինչ անի։ Կարելի է այսպես ձևակերպել, արևմուտքը այս ասելով նկատի ունի, կամ արևմուտքը Հայաստանին պատրաստում է պատերազմի, և երկրորդ ճանապարհը կա ճանապարհ, որը կարող է զերծ պահել Հայաստանին պատերազմից։ Արևմուտքը փորձում է պաշտպանել Հայաստանին պատերազմից եւ զենք ուղարկելով նա հենց դա է անում, որովհետեւ որպեսի չկրկնվի 20 թվականի պատերազմը, երբ 30 հազարանոց բանակը հրամաներ էր ստանում չկրակել, նահանջել, երբ հրամաներ էին գալիս դավաճանական ու դավադրական, մտցնում էին զորքերը ծուղակների մեջ ոչնչացնելու համար, խուճապ առաջացնելու համար, դրանով զբաղվում էր բանակի այն մասը, որը ենթարկվում էր Ռուսաստանին, որպեսզի դա չկրկնվի, որպեսզի մեր հոպը չանջատվի, որպեսզի մեր հրթիռները չպայթող չմնան, որպեսզի մեր ինքնաթիռները առանց հրթիռների օդ չբարձրանան։ Արևմուտքը օգնում է մեզ, գոնե
վստահություն ձեռք բերել, թեև արյունքը շատ լավ հասկանում է, որ մենք Ուկրաինա չենք եւ երեք երկրների դեմ Ադրբեջան, Ռուսաստան կամ ասես Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքիա եւ Վարսկաններ մենք չենք կարողանա միայնակ կռվել, հա, ինչու արյունքը մեզ իր գիրկն է ընդունում, ինչի համար ուտասրտությունից, մարդասիրությունից, ոչ այնքան եւ ոչ միայն, հիմնականը այն է, որ արևմուտքը ցանկանում է կտրել Ռուսաստանին իր եկամուտների աղբյուրներից, այդ եկամուտների կարևոր աղբյուրն է Սյունիքով իրենց երազած Զանգեզուրյան միջանցքն է դեպի Թուրքիա, կտրել դա եւ թույլ չտալ, որ մեզ կտրեն Իրանից, Իրանը նույնպես կարևորագույն ապագայում գործընկեր է Միացյալ Նահանգների եւ Եվրոպայի համար եւ այդ իրողությունը եւ Իրանում եւ Եվրոպայում եւ Ամերիկայում շատ լավ հասկանում են։ Ահա որտեղ է մեր արժեքը, Սյունիքն է մեր գլխավոր արժեքը Եվրոպայի աչքերում եւ Հայաստանը եւ երջո այն քաղաքակրթությունն է, այն պատմությունը, այն մշակույթն է, որը Եվրոպան համարում է իրենը եւ մենք էլ պետք է այդ բանը հասկանանք։ Այնչու պատերազմը դա այն է, ինչ բերում է մեզ Ռուսաստանը միշտ հարյուրամյակներով, Ռուսաստանը եկել է այստեղ պատերազմով, մնացել է պատերազմներով եւ ուզում է գնալ պատերազմով, հիմա արևմուտքը փորձում է մեզ պաշտպանել գոնը այս պատերազմից, ասել հակառակը կարող են միայն հիմարները կամ միամիտները, ասեմ այդպես, կամ չարամիտները։ Այսինքն կարելի ասել, որ պատերազմը, արևմուտքը եւ Ռուսաստանի հակամարտությունը տարբեր աշխարհի տարբեր երկրներում են դրսեւորվում, այստեղ այս տարածաշրջանում Հայաստանն է այդ կետը, որտեղ բախվում են նրանց շահերը եւ նրանք այսպես մրցակցում են կամ հակամարտում են, եւ ավելի նեղ վերցնենք, Սյունիքն է։ Եվ այո, կարելի է այդպես ասել, որ հենց Սյունիքում են հիմա բախվում մեր տարածաշրջանի կտրվածքով, եթե նայենք նրանց ուրեմն շահերը, եւ պատերազմը այնտեղ անխուսափելի է եւ մեզ պատրաստում են հենց այդ պատերազմ։ Մեզ պատրաստում են պաշտպանվելու, որ այդ պատերազմը չլինի, բայց դա եթե միայն նեղ ենք վերցնում, իսկ եթե ավելի լայն վերցնենք, ապա այդ նույն պատերազմի մեծ թատերաբեմն է դա Ուկրաինան, եւ այ ինչու պատրաստվում է Զելենսկու այց Հայաստան, որը կարող է եւ կատարվել, կարող է եւ չլինել, բայց խորհրդանշական իմաստ ունի հենց այն, որ Զելենսկին Հայաստան է գալու ընդգծելու համար, որ Հայաստանը այդ պատերազմում գտնվում է ճիշտ կողմի վրա։ Իմիջալուց այն հանգամանքը, որ Զելենսկին եթե գա, հավանաբար կգնա եւ Բաքու, դա չի հակասում այդ մտքին, որովհետև ինչու Ադրբեջանի դեմ մինչև հիմա արևմուտքը չի կիրառում այն պատժամիջոցները, որը պատրաստ են եւ որոնք կիրառվում են Ռուսաստանի համար, որովհետև նպատակներից մեկն է պոկել նաեւ Ադրբեջանը Ռուսաստանից։ Ռուսաստանը չպետք է ունենա դաշնակիցներ, Ռուսաստանը չունի էլ դաշնակիցներ, այսօրվա լուրը, օրվա լուրը այն է, որ Չինաստանը արգելեց իր բանկերին գործ ունենալ Ռուսաստանի վերջին փաստորեն ֆինանսային տրանսֆերների գործիք Միր այդ համակարգից, որը ակտիվորեն դեռ օգտագործվում է Հայաստանում, բայց դա Հայաստանի ծավալներ եւ Չինաստանի ծավալները այդ տրանսֆերների իհարկե հարյուրավոր չափերով տարբեր են, ուստի անգամ Չինաստանն է հրաժարում, Արաբական Էմիրությունները եւ Թուրքիան շաբաթ առաջ հրաժարվեցին սպասարկել արդյունաբերական հարաբերությունները ֆինանսաբանկային Ռուսաստանի հետ, այսինքն սա շատ լուրջ է, եւ ահա ինչու Ադրբեջանին եւս մեկ անգամ հնարավորություն տվեցին, եւ Ադրբեջանը օգտվում է այդ հնարավորությունից, ինքը Ադրբեջանը, Ալիևը հետնահանջը կատարել եւ Բեռլինում տեղի են ունենում այս ժամերին հարցնախարարների հանդիպումը, որից այդքան երկար խուսափում էր Ալիևը եւ Պուտինը, այսինքն մենք գտնվում ենք ճիշտ դաշտում եւ պետք է չկասկածել, արդյոք մենք ճիշտ տեղում ենք, թե չէ, դա միակ փրկության ճանապարհն է, եվրոինտեգրումը չունի այլ ընտրանք Հայաստանի համար։ Ձեր ասելով ստացվում է, որ եթե արևմուտքին հաջողվի Ադրբեջանին, այսպես, փոկել, եթե նա արդեն կպել է
Պուտինին, ապա այստեղ պատերազմ չի կարող, չի լինի։ Այո, իհարկե, որովհետև Ռուսաստանը հիմա չունի Հայաստանի դեմ այլ պատերազմական միջոցներով պայքարելու ձև, իրան կմնա, Ռուսաստանին կմնա միայն ավանդական ահաբեկչությունները, որոնք… Հիմա տեսնենք Ադրբեջանի ամրության այսպես տոկոսը, նա կարող է, նախ Ադրբեջանը միայն Ադրբեջան չէ, դա Թուրքիան է, ճիշտ է, երևի թե, համեցիք։ Ոչ, Ադրբեջանը Թուրքիա չէ, Թուրքիայի վրա մեծ ազդեցություն ունի ունեն Միացյալ Նահանգները և դրա վկայությունները այն, որ Էրդողանը շատ անսպասելի, Ալիևի համար ըստ երևույթին անսպասելի դիրքորոշում ընդունեց, խորհուրդ տալով նրան, հայրական խորհուրդ տալով գնալ և բանակցել, հաշտվել, չվիճել, այսինքն հետ պահել Ադրբեջանը Ռուսաստանից, որովհետև Թուրքիան իր կաշվի, իր մաշկի վրա է զգում արևմուտքի դժգոհությունը, դա արտահայտվում է նախ և առաջ ֆինանսական, տնտեսական իրավիճակում, որը Թուրքիայում շարունակում է մնալ շատ ծանր, երկրաշարժից հետո պաստորեն են հարվածը, որը ստացավ թուրքական տնտեսությունը, դեռևս չի վերականգնվել տնտեսությունը և բանկային ֆինանսական համակարգը, և եթե դա Թուրքիան է, որը բավական ուժեղ հարաբերական տնտեսություն է, ապա Ադրբեջանը, որը բյուջեն 3/4-ով նավթագազային է, շատ ավելի փխրուն է, այդպես որ Ալիևը ստացավ այդ խորհուրդը, եթե ցանկանաք հայրական ապտակը իր գլխավոր դաշնակից Էրդողանից, և իրեն մնում է հիմա պաստորեն կողնորոշվել, եթե նա մնում է Պուտինի հետ, ուրեմն նա ճաշակելու է այն բոլոր հաճույքները, ինչը հիմա ճաշակում է Պուտինը, ճակերտներում հաճույքներ, եթե նա փորձի պոկվել Պուտինից, ուրեմն նա կմնա մենակ, և ահա ինչու իրեն շնչելու տեղ չեն թողնում, Մակրոնը կրկին խոսեց Արցախ վերադառնալու հայերի իրավունքների մասին և Ադրբեջանի պարտականության մասին, պարտավորության մասին կատարելու Հաագի որոշումը. Հաագի որոշումները ուշ թե շուտ կատարվում են, այդ որոշումը կատարեցին և Սադամ Հուսեյնի, և Միլոշևիչի ներաբերյալ, այդպես որ Ալիևը հասկանում է, որ նա մեծ հեռանկարներ չունի, նրա պաստորեն խաղը ուղակի ժամանակ ձգելու մեջ է։ Երեկ ազգային ժողովի նախագահը մի այսպիսի ձևակերպում արեց, դա նորություն է այս մոտեցումը, եթե Ադրբեջանը ասում է նա հրաժարվի Հայաստանի դեմ հայցերից, հնարավոր է Հայաստանն էլ հրաժարվի, ինչպես կվերաբերվեք դուք դրան։ Ես հիշեցնեմ, որ Հայաստանը արդեն փորձեց նման մի բան անել և դա մարտավարական հնարք էր, այն, որ Աշնանը Ադրբեջանում անցկացվելու միջազգային կոնֆերանս կլիմայական հարցերով և այն, որ Ադրբեջանը գլխավորում է այդ կոնֆերանսը, ուղղակի այնտեղ այդ բնական բան կա, ըստ երևույթի կարգ, դա դրա պատճառն է այն, որ Հայաստանը հանեց իր վետոյի իրավունքը։ Մեզ համար դա նշանակություն ունի նույնպես, որովհետև դա հույս է տալիս, որ սպառնալիքը, պատերազմի սպառնալիքը հետաձգվելու է նաև Աշնան ամիսների ժամկետից, որովհետև հենց Աշնանն է Բաքվում նախատեսված այդ միջազգային կոնֆերանսը, Ադրբեջանը եթե ուզում է մնալ միջազգային ատյաններում ընդհանրապես և չդառնա Հյուսային Կորեայի կամ Ռուսաստանի պես վտարանդի պետություն, գնում է դրան։ Ուստի խոսքը գնում է այդ մասին, բայց ես կարծում եմ, որ սա խիստ մարտավարական բան է և իրականում Հայաստանը ոչ մի բանից էլ չի հրաժարվելու, ինչ էլ ասի խոսնակը կամ վարչապետը։ Հայաստանը դա պետություն է, դա ժողովրդի որոշումներն են և ես կարծում եմ, որ եթե ոչ այս, այլ կառավարությունը ամեն ինչ դեռևս կհիշի և կդնի սեղանին։ Այդպես որ ես շատ լուրջ կամ դրամատիկ չէի ընդունի Ալեն Սիմոնյանի այդ հայտարարությունը։
Շնորհակալություն, Ադրբեջանի արտգոստնախարարությունը պնդում է, որ ադրբեջանցիները որևէ առնչություն չեն ունեցել Սումգայիթում կատարվածի հետ, ավելին նրանք ասում են Սումգայիթի անկարգությունները մեջբերում են ԽՍՀՄ-ը եւ Հայաստանը, ինչպես նաեւ հայ, չեմ ուզում կրկնեմ, մի խոսքով ծայրահեղական լավ կազմակերպությունների կողմից նախապես մտածված ծրագրված նպատակաուղված սադրանքների մի մասն էր, այսինքն հայերը ինքներն էին, հայերն են կատարել Սումգայիթյան ջարդերը հայերի նկատմամբ։ Հիմա եկեք տեսնենք այդ ստերը, այդ խեղաթուրումները, դրանք ինչի համար է արվում ներքին լսարանի համար, հասկանալի է, արդյոք միջազգային հանրության համար էլ է դա արվում և դա էլի հալածյուղի տեղ պետք է անցնի։ Չէ, սա բավական հետաքրքիր զարգացում է, դա ցույց է տալիս ենթատեք ստերը և այն, որ առանց հայտարարությունների Արևմուտքը արդեն ներկայացրել է որոշակի մեղադրանքներ Ադրբեջանին և պաստորեն իրենք ակամա մատնում են այդ դեռևս գաղտնի բանակցությունների կամ այդ գործընթացի իրենց համար ամենացավալի կետերը։ Պաստորեն Արևմուտքը հիշեցրեց իրենց, որ ամեն ինչ սկսվեց Սումգայիթից և այն ինչու իրենք շտապում են արդարանալ Սումգայիթի հարցերում, սակայն ցանկացած միջազգային քննություն, որը մենք բնականաբար դեռևս կանցկացնենք, որը վաղուց էր պետք անցկացնել, ցույց կտա, որ ինչպես Սումգայիթը, այնպես էլ Բաքուն, այնպես էլ այլ ողբերգությունները ընդհուպ մինչև Արցախի հայաթափումը, հայերեն ազերկումը, դա նույն ցեղասպանության և հայերեն ազերկման գենոցիդի և պատրիացիդի նույն գործընթացի հատվածներ են։ Այդպես որ շատ լավ է, որ Ադրբեջանը այդ մասին խոսում է, բայց ես այստեղ ուշադրությունը կդարձնեի մեկ այլ բանի վրա։ Այն, որ դա արել են հայերը, դա չենք մեկնաբանի անգամ, բայց ադրբեջանցիները այստեղ առաջին անգամ մեջբերում են զգուշորեն ԽՍՀՄ հատուկ ծառայությունները, պաստորեն Ռուսաստանին։ Եվ այստեղ իրենց հետ կարելի է, եթե չհամաձայնվել, ապա համենայն դեպս այստեղ քննարկելու բան կա, որովհետև իհարկե իրենք կարող են որոշակի փաստաթղթեր, որ ունեն, որը մենք չունենք, քանի որ դա Բաքուն ու Սումգայիթ էր, իրենք կարող են հրապարակել և մենք կարող ենք զգուշորեն իրենց խրախուսել, որ բերեք մի հատ այդ խորհրդային հատուկ ծառայությունների փաստաթղթերը և դրանով իրենք փաստորեն մեկ քայլ են կատարում դեպի միջազգային ատյաններ, այնտեղ իրենց լավ բան չի սպասում, բայց այն, որ իրենք բերելու են այնտեղ Ռուսաստանը, Մոսկվային, ԿԳԲ-ն, դա արդեն հետաքրքիր է։ Այսինքն Արցախի հարցին, եթե նորից բարձրացնում են և անդրադարձ է կատարվելու, թե ինչի այդ ամենը բերեց, հասցրեց նրան, որ Արցախահայությունը ցանկացավ անկախանալ, պոկվել, Ադրբեջանի կազմից դուրս գալ, մենք կարող ենք համարել, որ եթե ուսումնասիրվի, եթե ապացուցվի եւս մեկ անգամ Սումգայիթը, Բաքուն, Գանձակը եւ այլ եւ այլ, Նախիջևանը, այսինքն դուք ինքներդ նշեցիք, սա մի գիծ է, եթե այս գիծը կարողանան մեր միջազգային իրավաբանները տանել, կարող է Արցախի հարցը նորից բարձրանալ։ Ոչ թե կարող է, դա անհրաժեշտ է և ահա ինչու մենք թույլ չենք տա որևէ կառավարությանը, որևէ ղեկավարին հրաժարվել դրանից։ Գիտեք, 2021 թվականին պատերազմից կես տարի անց մի բարձրաստիճան միջազգային կոնֆերանս էր Վրաստանում, որին ես համարյա պատահաբար եմ մասնակցել հայկական պատվիրակության մեջ, Ադրբեջանը շատ լայներ ներկայացված, վրացիներն էլ, մենք ոչ այդքան, բայց այնուամենայնիվ ես այնտեղ բավական զայրացած էի, զսպում էի ինձ, բայց տեսնելով ինչպես են վերևից ներքև մեզ հետ խոսում, ես ասեցի ադրբեջանցիներին, որ դուք ռազմավարական պարտություն եք կրել և դուք դա դեռ չհասկացաք, մենք վերադառնալու ենք Եվրոպա, դուք մտաք Ռուսաստանի տակ և դա է ձեր պարտությունը։ Իրենք ծիծաղեցին այդ ժամանակ, հեգնեցին, ես կարծում եմ, որ այդ մարդիկ, իրենք բոլորը ողջ են, ես նկատում եմ իրենց արձագանքները,
իրենք հիմա խուճապի մեջ են։ Բավական է նայել ադրբեջանական աղբյուրները հիմա, իրենք իսկապես խուճապի մեջ են, իրենք նոր են հասկանում այն, ինչ ես 21 թվականին իրենց ասեցի։ Հայաստանում էլ շատերը լուրջ չեն վերաբերվում, երբ մենք ասում ենք, որ 20 թվականի պատերազմը իրենց մարտավարական հաղթանակն է, բայց ռազմավարական պարտություն է։ Մենք պարզապես շատ ուշ սկսեցինք օգտվել այդ հնարավորությունից, մի այդ 23-24 թվականին ենք դա հասկանում, բայց ադրբեջանցիներն էլ են հիմա դա հասկանում, ես երեկ չէի կարող առանց չարախնդության դիտել, ինչպես ապշած Մաքսիմ Շևչենկոն, ադրբեջանական խոշոր գործակալներից մեկը, բաց բերանով լսում, ինչպես էր մի վրացի իր զրուցակիցը, ասում, ինչ է սպասում ադրբեջանին, Շևչենկոյի փողերն էլ են շուտով կտրվելու, որովհետև այդ խավիարը, որը կերավ նա այս տարիներին, պաստորեն կդից են բերելու հիմա վրացին, որը իմիջալոց նույն կարծիքին էր տարիներ շարնակ, անուն էր հիմա չտամ, ասում է, որ հայերը ձեռք բերեցին այս օրերին այդպիսի դաշնակիցներ, որ ծիծաղել է անգամ խոսել իրենց հայերին հակադրվելու, հիմա հայերը ինչ կուզեն կանեն, հիմա հայերն են պատերազմ սկսելու, ասում է վրացին, և Շևչենկոն ասում է, պաստորեն այդպես է ստացվում, ադրբեջանցիները նոր են հասկացել, ինչ արեցին իրենք, և ինչ հիմա կարող ենք անել մենք, և կանենք իրար։ Դա դա շատ վտանգավոր ձևակերպում է հայերն են սկսելու, որովհետև դա ռուսական կողմը, որքան ես այս երկու օրերին նայեցի, սկսել են շրջանառել, որ միամիտ ադրբեջանցիների զինվորական է վիրավորվել, նրանք ընդհանրապես ոչ մի բան չէին ուզում անել, դա հայերից կարող է գա, բայց այս կտրվածքով ես հիշեցնեմ, որ Սումգայիթյան այդ, որ ասացինք, այդ սուտը նրանք տարածում են, որ Սումգայիթ հայերն են իրականացրել, բոլորովին պատահական չէր, երևի թե դուք կասեք, Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Քվինը ցավակցեց հայ ժողովրդին Սումգայիթի հետ կապված, Սումգայիթյան դեպքերի հետ կապված, այսինքն այնտեղ պարզապես սևը սպիտակով կամ նշվեց, որ դա Ադրբեջանի կողմից կատարված հանցագործություն է հայերի նկատմամբ։ Գիտեք, Ֆրանսիայի դեսպանատունն էլ Ադրբեջանում ցավակցություն հայտնեց Խոջալուի ողբերգության մասին, բայց շատ հետաքրքիր ձևակերպումով, այդեղ ոչ մի խոսք չգնաց հայերի ոչռագործությունների մասին, որտեղ Ֆրանսիայում շատ լավ հասկանում են, որ այո, դա ողբերգություն էր, այնտեղ տասնյակ մարդիկ են սպանվել, բայց ով է իրեն սպանել, մենք գիտենք, Մուտալիբովի հոստովանությունը, մենք հիշում ենք Չինգիս Մուստաֆայևի, կարծեմ նկարագրած և չեխ լրագրողու, այս պայն ազգանու նկարվե չէ իշեմ, այսինքն ոչ մի բանում հայերին չեն կարող մեղադրել, հատկապես պատերազմ սկսելու իզուր չէ, որ մեր արևելյան սահմաններին եվրոպական դիտորդներ են կանգնած, և իրենք ոչ մի նման կեղծիքի տեղ չեն տա, նրանք թույլ չեն տալիս, այն ինչու ներքին հանդում էր միայն ստացվել ռուսների մոտ, միակ տեղում, որտեղ իրենք չթողեցին եվրոպացիներին ներկա լինելու, չէ, այդպես որ ոչ, մենք պատերազմով չենք հաղթելու նրանց, մենք հաղթելու ենք իրենց քաղաքական, ռազմաքաղաքական դաշինքներով, տնտեսապես, քաղաքականորեն, դիվանագիտորեն, մեր տղաները չպետք է զոհվեն այլևս, եթե մենք ճիշտ քաղաքականություն վարենք, մենք հաղթելու ենք առանց պատերազմի, թեև իհարկե պաշտպանվել և ունենալ զոր ՆԱՏՕ-ի չափանիշներով բանակ մեզ չի խանգարի երբեք։ Վերադառնանք որպես ավարտ, այսպես որպեսի ամփոփենք այս ամենը մեր զրույցի ամենասկզբին, ինչու իմ հարցս այսպես ձևակերպեցի այնուամենայնիվ, ինչու հայկական կողմը, Հայաստանը հստակ չի ձևակերպում իր անելիքը հապկի հետ կապված, ինչու է Ռուսաստանը այսպես խուճապի մատնվել, կա կարծիք, որ հենց Ռուսաստանն է ուզում, որ Հայաստանը դուրս գա, որպեսի դա իրենց ձեռքերը ազատի և վաղը ոչ մի առնչություն չունենան Հայաստանին օգնության հասնելու հարցում, և ինչու այնուամենայնիվ Փաշինյանը ասաց, որ սառեցրել են, բայց դրանից հետո ոչ մի գործողություն կամ ոչ մի հայտարարություն, ոչ մի պաշտոնական նամակ չհղվեց։ Ես չեմ կարող ասել, ինչու Հայաստանի ղեկավարությունը չի գործում շիտակ, անկեղծ, արագ, բայց ես կարող եմ ասել, ինչ է պետք անել, որ դա կատարվի։ Հայ ժողովուրդը պետք է ցույց տա աշխարհին ինքն իրեն և իր նոմինալ ղեկավարությանը, որ չի ցանկանում այլևս
մնալ գաղութում, գերության, ստրկության մեջ, ահա դրա համար հնարավոր միջոցներից մեկն է այդ ստորագրահավաքը, որ ես առաջարկում եմ, ազգը պետք է եվրոքվե անի, և դա իրականում չի հակադրվում։ Հանրաքվի, հայաքվի ներողություն, հայաքվի նման ձևակերպում եք տվել, եվրոքվե։ Դա շատ ավելի, որովհետև դա շատ ավելի հայաքվե է, կան եվրոքվե, պարզապես տարբերվելու համար, մենք ուզում ենք, որ ժողովուրդը հասկանա, Հայաստանը Եվրոպա է և վերջ։ Եթե մենք ինքներս դա ասենք, որևէ մեկը բարձր պաշտոններում չի կարողանա խեղաթյուրել կամ կասկածել կամ խաղալ ժողովրդի կամքի հետ, եթե ժողովուրդը տասնյակ հազարներով, հարյուր հազարներով ասի, որ մենք դուրս են գալիս ապկից, որ մենք ցանկանում ենք Եվրամիության հետ ապրել, որ մենք ցանկանում ենք, որ մեր երեխաները չսպանվեն սահմաններում, որ մեր բանակը չլինի կոռումպացված և այն վիճակում, որում տասնամյակներով մնում էր, որ մենք ստանանք նորմալ կրթություն, որ մենք կարողանանք ճանապարհորդենք, առողջապահությունը լինի եվրոպական մակարդակի, որ մենք դառնանք եվրոպական երկիր, մեզ ընդամենը պետք է դրա համար ազատություն և արդարություն, այդ երկու հանգամանքները Եվրամիությունը երաշխավորում է իր բոլոր անդամների համար, մնացածը մեր որոշումն է, ուզում ենք մենք ապրել որպես ազատ Հայաստան, թե ոչ, որոշումը մերն է, որոշումը չի կարելի թողնել մեկ-երկու պաշտոնյաների կամքին, դա պետք է լինի ժողովրդի կամ արտահայտությունը։ Մեկ փոքրիկ տեխնիկական հարց, այդ եվրոքվեն, որ ասում եք ինչպես եք կազմակերպել, մարդիկ ինչպես կարող են այդ ստորագրահավաքին միանալ։ Մենք պատրաստում ենք դա, մենք դեռ չենք հայտարարել, ես հիմա քննարկումների մեջ եմ, և մեր գործընկերների ժողովրդավարական կուսակցությունները, որտեվ ես չեմ ուզում, որ դա միայն եվրոպական կուսակցության նախաձեռնությունը լինի, դա իմ կարծիքով պետք է լինի մի քանի ժողովրդավարական կառույցների, ես նաև կառավարությանը և կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ եմ խոսելու, որպիսի այդ գործընթացը լինի օրինական, պատկառելի և ստանա օրենքի ուժ։ Շնորհակալ եմ շատ։ Դուք, երբ որ դա լինի, արդեն ներկայացնեք, չէ, երբ որ սկսվի այդ գործընթացը, ձեզ հաջողվի դա անել։ Շնորհակալ եմ, սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Տիգրան Խզմալյանի հետ, Հայաստանի եվրոպական կուսակցության նախագահ, զրուցում էր Գայանե Առաքելյանը, բարին ձեզ։